Тестер, вогормеліс, я вогбаліс. Пагателіс, я в'яхкеліс. Вогормірінц, анорінацацис. Եվ շնորհիրինց գիշերը հորդ արտասուք, եւ արաբոցյան շնորներից շողը, բաց իմ սրտի խավարած աչքերը, եւ բժշկիր իմ հիվանդացած հոգին, ընդունիր մեղավորիս դարձը, եւ մի բարկացիր բազմամեղիս վրա, Տեր իմ Հիսուս, եւ քանզի անթիվ չարիքներ ունեմ, Ջնջիր ինձանից և տուր ինձ բարի շնորները, տուր ինձ Տեր ապաշխարության վայր, ճգնության օթևան, խաղաղության հոգի և արդարության ճանապարհ, ամրության սպառազինություն, հաստատության հույս և տոգունության երկյուղ, աղբյուրդ կենդանության, Հագեցրու ինձ ծարավ հոգին քո առատաբուխ վտակից, որ ցամաքած տոչորվում եմ բազում անօրենություններից, ցնցիր իմ քարացած սիրտը և ինձանից ապաշխարության արդյունքներ քամիր, մի հանդիմանիր ինձ Տեր, մեծ օրը ահեղ, Եվ մի կանգնեցրու հրապարակի ամոթալի ատյանում, Եվ մի խայտարագիր ինձ, մի կշտամբիր դատաստանի ատյանում, Եվ մի թող ինձ լսել, չեմ ճանաչումը, Եվ ահա որ բարբարը ահաբեկ, որ ասում է, գնացեք ինձանից գեհենի հուրը, Եվ մի վտարիր ինձ ծույլ և չար ծառայի հետ, ու մի մատնիր ինձ անորեն կապողի ձեռքը, մի դարձրու կերակ օրդունավոր օրդերին, բորբոքված բոցի մեջ, և մի նետիր ինձ տարտարոսի սառնամանիք խավարը, այլ փրկիր ինձ հրից սաստիկ կայծակներից, Բոցեղեն գետերի աշավանքներից, Սաստիկ լալագին ու խիստ տանջանքներից, Եվ տարակուսական ողբերից, Ատամների կապ-կապումից ու սարսրելի կսկիցներից, Խավարային բոցի տոչորումից Եվ խորովվելուց դժնդակ, Դառը աղետներից, Բոցածավալ ու պարուրոխրից, Եվ կողկողածայն ու անդադար վայից, Փրկիր և ազատիր ինձ Տեր, Եվ այժմ Տեր, մի սպասիր, Այլ փութապես նետիր ապաշխարության, Մաքրողական հրիբովը, Սրբելով և ազատելով մեղքերից, Մեծ ջերմով եռացրու, Եվ տուր հորդ արտասվել, Պաղատելու խնդրել, Եվ պատկերիր իմ մեջ նախկին լուսավոր կերպարանգը։ Սրբուհի աստվածածնիդ, միշտ Սուրբ Գույսիդ և Հովանես Կարապետի, առաջին մարտիրոս Ստեփանոսի, Սուրբ Գրիգոր լուսավորչի, և քո բոլոր սուրբ վկանների բարեխոսությամբ, լսիր ինձ եղկելիս։ Եվ ձեռք մեկնիր գլորվածիս, Առաջնորդիր մոլորվածիս, հանիր ինձ խավարից դեպի լույս, և ազատություն շնորհիր իմ հոգուն, հաստատիր քո սիրո մեջ և բևեռիր քո երկյուղին, մաքրիր իմ հոգու տաճարը, և օթևանիր ինձ մոտ, փակիր իմ մեղքերի դուռը, և շուրջ բոլորս պարսպապատիր իմ ոսոխից, չար ու անիրավ մարդուց փրկիր ինձ, Առաքինությամբ ազատիր և պարգևիր ինձ քո անճար երանությունը, ողորմիր մեզ, ողջերիս և պայծառացնելով լուսավորիր մեր ննջեցյալների հոգիները, երբ գաս երկնքից ահեղ փառքով և հրեշտակների անթիվ դասերով, զարհուրելով կդողան ողջ տարերքը
երկնայինները և երկրայինները։ Նայելով քո զորությանը, կսարսեն անմահ թագավորիդ անճար դատաստանիդ և աններելի պատուհասիդ ահեղ փառքից։ Այն օրը և ինձ ընդունիր Տեր, քո արդարների և կատարյալների հետ, կարգիր աջակողմյան դասում, վսակիր քո սուրբերի հետ, շնորիր ինձ հավիտենական կյանք և պարգևիր ինձ քո անճար բարիքները, և զուգահավասար դարձրու քո սուրբերին, միշտ արժանավայել օրհնաբանելու, հանապազ պայծառացրու քո աստվածային անստվեր լույսով, և անդադար երգով կփառավորեմ ամենասուրբ երրորդությանդ, այժմ և հավիտյանս հավիտենից։